Տաթևի պատերն արձագանքել են շարականների Չեքիջանական մեկնաբանության միջնադարյան համալսարանական կրթության կենտրոն համալիրում մայստրո Չեքիջանի երգչախմբի համերգը հիացմունքի պահերը պարգևել այնտեղ գտնվող զբոսաշրջիկներին։ Սա բացառիկ համերգ է։ Տաթևի վանքում երգել նվագախմբում երազել են։ Աշխարհի լավագույն բեմերից հետո եկել են երազանքի հետևից, երգելու հենց վանքում։ Այս վանքը տեսնով ավելի շատ հայանում է։ Մեր խումբը, որ եկավ էստեղ, ավելի շատ հրճվանքով եկավ, որովհետև այսպիսի բան առաջին անգամ տեսնում էին։ Տաթևը հոգևոր երգի կենտրոն 10-րդ դարից է եղել։ Մեկ չէ, մի քանի հարյուրամյակ էլ հայ հոգևոր շարականները եկեղեցու ժամասացությունն է համակարգել։ Սրա մասին երբեմն լռում են։ Համերգը եկել է խախտելու այդ լռությունը։ Այսօրվա այս միջոցառումը այս ժառանգության, այս ավանդության շարունակությունն է։ Եվ համոզված եմ, որ մեծ արձագանք անդրադարձ կունենա։ Տաթևում հայ հոգևոր երաժշտության վերածնունդը փորձեր նույն տարածության մեջ միավորելու հայկական մշակույթի անցյալն ու ներկան։ Գնահատում է Այդիա հիմնադրամը, հենց նրանք են նախաձեռնել այս համերգը։ Տաթևը իր շուրջ համախմբել է հազարավոր մարդիկ, հազարավոր համախոհներ, որոնք Տաթևի վերածնունդ ծրագրի միջոցով փորձում են վերականգնել այս հրաշքը։ Ապշած զբոսաշրջիկների ու հիացած տեղացիների հետ Տաթևում բացառիկին են հետևում։ Հաջորդը ո՞րն է լինելու, չեմ բացահայտում։ Լուսին Մկրտչյան, Մհեր Մանուչարյան, Օրակարգ։